Բարի երեք ու պան Մկրտչյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Մկրտչյան, տևական ժամանակի Ադրբեջանը նորից սկսել էր սադրիչ գործողությունները, եթե կհիշեք առաջին անգամ, երբ նրանք փակեցին Ստեփանակերտ Գորիս ճանապարհը, նույն Լաչինի միջանցքը, երկու ժամ տևեց ռուս խաղապահների անմիջական միջնորդությամբ, աջակցությամբ, չգիտեմ ինչ կարող ենք ասել, բացեցին սահմանը, այդ հատվածը, որից հետո 1-2 օր անց նորից Ադրբեջանը իր ցեղասպան քաղաքականությանը դիմեց եւ կազմակերպելով այնտեղ անհեթեթ շոուներ, շապիտո կրկեսին բնորոշ իրավիճակներ, կեղծ բնապահպանական ակցիաներ եւ այլն։ Ինչ է ուզում այդ երկիրը վերջապես։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Դուք ճիշտ նշեցիք, 2 օր առաջ ադրբեջանական կողմը դիմեց այս քայլին եւ ռուսական կողմի, չգիտեմ, ինչպես դուք նշեցիք, բանակցությունների արդյունքում, միջամտության արդյունքում ադրբեջանական կողմը բացեց։ Սակայն այստեղ է որ հարց է առաջանում ինձ մոտ եւ մեր հայրենակիցների մոտ, մեր արցախահայ բարեկամների մոտ, որ առհասարակ ռուսական կողմը ինչու Լաչինի միջանցքի տվյալ հատվածը վերահսկողության, տոտալ վերահսկողության տակ չառավ եւ ինչպես ադրբեջանական չակերտավոր բնապահպան ակտիվիստերին հաջողվեց դուրս գալ եւ հենց ճանապարհի ամբողջ երկայնքով կանգնել եւ փակել ճանապարհը։ Ռուսական կողմը կարող էր առաջարկել ադրբեջանական բնապահպան ակտիվիստերին այսպես կոչված, որ կանգնեին ճանապարհի Մայթեզրին։ Բայց մենք հասկանում ենք, այնտեղ ուղիղ է բնապահպան չկա։ Իհարկե, այնտեղ հիմնականում ադրբեջանական հատուկ ծառայության ներկայացուցիչներ են եւ Ադրբեջանը հստակ իր առաջ խնդիր է դրել կտրել Արցախը Հայաստանի Հանրապետությունից եւ թելերը տանում են դեպի այդքան ծեծված եւ այդքան ադրբեջանական եւ ռուսական կողմի այսպես նշած Զանգեզուրի միջանցք, այո, կոչվածի ուղությամբ եւ ադրբեջանական կողմի ու ռուսական կողմի ճնշումն է սա, ուղիղ ճնշումն է հայկական կողմի վրա, որպեսզի ի վերջո հայկական կողմը մտնի առնվազն խոսակցությունների մեջ կողմերի հետ Զանգեզուրի միջանցքի հարցով։ Ես այստեղ նաև ողջունում եմ Հայաստանի Հանրապետության իշխանությունների կուր կարծիքը այս ուղղությամբ, որ որևէ խոսակցություն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքով արտատարածքային միջանցքի շուրջ չի լինելու եւ համոզված եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճնշող մեծամասնությունը այս առումով Հայաստանի Հանրապետության իշխանության կողքին է։ Ուղղակի այս իրավիճակում պետք է դիմանալ եւ բոլոր ուժերը ներդնել այդ դիմանալու պրոցեսի վրա։ Հայաստանի Հանրապետությունը պետք է դիմանա ու թույլ չտա այդպիսի խոսակցությունների մեջ որևէ իշխանություն, անկախ նրանից իշխանությունը այս պահին Հայաստանի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյանի գլխավորած կառավարությունը, թե այլ կառավարություն, որևէ մեկին այս հարցի շուրջ զիջումներ թույլ տալ չի կարելի։ Որևէ պարագայում սա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքն է, սա Հայաստանի Հանրապետության օդն է, որը խնդիր է դրել ռուսական եւ ադրբեջանական կողմը փակելու։ Պարոն Մկրտչյան, ռուս խաղապահների մասով, հա, հաջորդ հարցս հետեւյալն է։ Ռուս խաղապահները այնտեղ կոչված են անվտանգությունն ապահովել, մարդկային իրավունքները պաշտպանել, դա նույնպես շատ կարևոր է։ Այնտեղ արդեն խախտված է ամեն ինչ, մարդու կենսական նշանակության ամեն իրավունք խախտվել է, եւ այնտեղ ռուս խաղապահները նույնիսկ չեն թողնում, մենք տեսանք այնտեղ ինչ ադրբեջանական ողջ մամուլը, ողջ քարոշչամեքենան շոուներ էր կազմակերպում եւ այլն։ Դրան բոլորը տեսան, բոլորը արձագանքեցին։ Որևէ հայկական լրատվամիջոցի թույլ չեն տալիս ռուս խաղապահները, նշում են, որ դա քաղաքական որոշում է եւ վերևներից հրահանգում են։ Ինչ են անում ռուս խաղապահներն այնտեղ։ Որն է նրանց գործառույթը։ Ռուս խաղապահները այնտեղ իրականացնում են կալցո 2 օպերացիա, շատ ավելի քաղաքակիրթ մեթոդներով, բնապահպանների թիկունքում թաքնված կամ քողարկված, ու այստեղ է որ Արցախի իշխանությունները մտածելու բան ունեն։ Ես ուզում եմ ձեր տված հարցի բուն, այսպես, ուղղությունից շեղվել ու Արցախի իշխանություններին դիմել, Արցախի ժողովրդին դիմել։ Դավիթ Բաբայան անուն ազգանունով Արցախի արտգործնախարարի պաշտոնակատար ունենք այնտեղ, եւ Դավիթ Բաբայանը առիթը բաց չի թողնում անընդհատ իր քաղաքական կուրությունը, քաղաքական իմպոտենտությունը ի ցույց տնելու համար։ Ինչու՞։ Շատ պարզ պատճառով։ Դավիթ Բաբայանը դեռևս Ֆրանսիա կատարած այցի ժամանակ հայտարարում էր, որ գնացել են Ֆրանսիա եւ խնդրել են, որ ռուս խաղաղապահների միջազգային մանդատով, այսպես, օշտ միջազգային մանդատ նրանց շնորեն, որպեսզի նրանք կարողանան ավելի էֆեկտիվ աշխատանք տանել։ Սա քաղաքական կուրության բացառիկ դեպք է։ Իրականում, տեսեք, աշխարհը, քաղաքակիրթ աշխարհը, Ռուսաստանի Դաշնությունը
ճանաչում է որպես տերորիստական պետություն, առանձին պետություններ կան, այստեղ Ռուսաստանի Դաշնությունը ամբողջ քաղաքակիրթ աշխարհի համար ագրեսոր է եւ չգիտես ինչու Ռուսաստանի Դաշնությունը հայտնվել է այնտեղ խաղապահի կեցվածքով ու այս ամեն ինչը թողած մի բան էլ միջազգային արությունը պահանջում է որպեսզի նրանց մանդատով շնորհեն ես սա Արցախի բուն կենսական շահերին դեմ քայլ եմ որակում եւ Արցախի ժողովուրդը իրոք անելիք ունի Արցախի իշխանությունները չեն հասկանում այդ ամենը ինչու են նման դրսևորումների գնում Արցախի իշխանությունները իմ կարծիքով շատ լավ հասկանում են ուղղակի այստեղ արդեն նրանք ծառայում են Ռուսաստանի Դաշնության շահերին եւ գործիք են հանդիսանում Ռուսաստանի Դաշնության իշխանությունների ձեռքին ու շատ արցախցիներ, շարքային արցախցիներ, փորձագետներ Արցախից բարձրաձայնում են այս քննիրը ու բարձրաձայնում են ու ասում են որ Ռուսաստանի Դաշնությունը իրոք էստեղ թերանում է ու իրոք Ռուսաստանի Դաշնությունը կալցո 2 օպերացիա է իրականացնում Հիմա այստեղ է որ նրանց իշխանությունները պիտի պատասխան տան շարքային արցախցիներին ես Դավիթ Պապայանին օրեր առաջ նրա հետ այսպես քննարկում եմ ունեցել եւ ինձ իրավունք եմ վերապահում այդ քննարկումը այսպես հանրայնացնել ես նրան նշել եմ բաց նշել եմ բաց տեքստով որ հարգելի պարոն Բաբայան մենք կանգնած ենք երկրորդ կալցո օպերացիայի առաջ մինչև այս ճանապարհի վերջնական փակվելը եւ նա ինչ ասեց եւ Դավիթ Բաբայանը ինձ այսպես նշում է որ ես իրավիճակին չեմ տիրապետում ես չեմ հասկանում ես քավլիցի սրա գնահատականը կտա պատմությունը սրա գնահատականը կտա ժամանակը ուղղակի այստեղ արցախցիները չունեն այդ երկար ժամանակ ու այս իրավիճակում է որ պետք է կամ իրենց իշխանություններին ստիպեն հանուն արցախի կենսական շահերի գնալ գործողությունների եւ միջազգային հանրությանը կոչ անել որպեսզի ռուսական խաղաղապահները առնվազն համալրվեն միջազգային խաղաղապահներով կամ առհասարակ պիտի դերվի ռուսական խաղաղապահների այնտեղ լինել չլինելու հարցը Իսկ ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետությանը ծած ու քողարկված կերպով ներգրավել, ներքաշել նոր պատերազմի մեջ, ես սա բացառում եմ, որովհետև Հայաստանի Հանրապետության առաջ այսօր այո աշխարհակահաղական շատ լուրջ խնդիրներ են ծառացած եւ որևէ պարագայում Հայաստանի Հանրապետությունը չի պատրաստվում համանման միջանցք տրամադրել Ադրբեջանին փոխարենը ստանալով Լաչինի միջանցքը Պարոն Մկրտչյան, ադրբեջանցները ամեն գնով փորձում են այնտեղ մաքսակետ տեղադրել, այն դեպքում, երբ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ որևէ տառ ու բառ անգամ չկա, որևէ աղերս չկա այդ մասին։ Հայկական իշխանությունները ինչ պետք է անեն, Արցախի իշխանությունները ինչ պետք է անեն։ Դուք նշեցիք, որ այո, այնտեղ ժողովուրդը այլ բան է ուզում, իշխանությունները այլ բան են ուզում, բայց չկա այդ համաձայնագրում կետ մաքսակետի հետ կապված։ Տեսեք, մինչև իշխանություններին անցնենք, ես ուզում եմ մի փոքր քննարկենք մեր ընդդիմության օրակարգը։ Հայաստանի Հանրապետությունում նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրման հենց հաջորդ օրից ընդդիմություն կոչվածը կլինի խորհրդարանական թե արտախորհրդարանական շատ-շատեր է մեղադրում էին իշխանության այդ փաստաթուղթը ստորագրելու մեջ։ Հիմա լավագույն առիթն է ստեղծվել ընդդիմության համար խնդիրը բարձրաձայնելու եւ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը լուրջ կասկածի տակ դնելու։ Եվ Եվ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ըստ երևույթին չի գործում իր բոլոր կետերով, հա, առաջինից մինչև վերջին, սկսած գերիների վերադարձ, վերջացրած Լաչինի միջանցքի անխափանություն, որը պետք է պահի ռուսական կողմը, հրադադարի պահպանում, շփմանգից, որը խախտվեց Խծաբերդում, Փարուխում, այո, ռուսական խաղաղապահների ուղիղ աջակցությամբ, քողարկված աջակցությամբ։ Ու այստեղ է որ ընդդիմությունը պիտի գործի։ Ու ինչու ոչ նաև հասարակական ճնշման տակ իշխանությանը ստիպի որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը հրապարակայինորեն արդեն դնեն կասկածի տակ ու միջազգային խաղաղապահներ ներգրավեն բայց լուր են կարծես բոլորը որովհետև խորհրդարանական ընդդիմության մասով կասեմ եւ հստակ կասեմ խորհրդարանական ընդդիմությունը ծառայում է Կրեմլի կենսական շահերին այստեղ է որ թաղված է այսպես շանգլուխը ու պետք չէ մուտսենյակում սև կատուներ փդրել այլ պետք է կանգնել ու հստակ արդեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ասել, որ այո, մենք ծառայում ենք օտարի շահին, ծառայում ենք Ռուսաստանի Դաշնության պետական շահին, Վլադիմիր Պուտինին ինչու ոչ։ Պարոն Մկրտչյան, Ադրբեջանը միջազգային ինչ կոնվենցիաներ է խախտում նման վարքագծով։ Մարդու իրավունքների Եվրոպական դատանը ժամկետ է տվել հստակ մինչև դեկտեմբերի 19-ը, նույնիսկ Ֆրանսիայի ժամանակով մինչև ժամը 4-ը։
Մենք կարող ենք օգտվել Ադրբեջանի նման վարքագծից եւ կարողանանք միջազգային ատյաններում որևէ կերպով այս հարցը հոգուտ մեզ աշխատեցնել։ Ադրբեջանը շարունակաբար խախտում է մարդու իրավունքները, Ադրբեջանը առհասարակ մարդու իրավունքներ որպես այդպեսին չի ճանաչում, այդպեսի պետություն է իրականում, ուզենք թե չուզենք դա այդպես է, եւ առաջին դեպքը չի։ Եկեք հիշենք խաղաղ գյուղացիներին իրենց աշխատանքները կատարելիս գնդակահարելու, այսպես պատկերները ռուս խաղաղապահների դեպ ուղիղ հսկողության տակ եւ հարևանությամբ եւ առհասարակ Ադրբեջանում մարդու իրավունքները հարգվում են որպես այդպիսին, իհարկե ոչ։ Այս իրավիճակում Ադրբեջանը ստիպում է ռուսական կողմին ձեռք բերված պայմանավորվածությունները կատարել ու կգնա սրան ամեն գնով։ Մարդու իրավունքները ոտնահարելով, կողքրճելով, բոլոր ճանապարհներով նա փորձելու է հասնել իր նպատակին։ Իսկ ինչ պայմանավորվածություն է նա ձեռք բերել Ռուսաստանի Դաշնության հետ։ Ռուսաստանի Դաշնության հետ շատ հստակ է պայմանավորվածությունը։ Լաչինի միջանցք փոխարենը կապ Նախիջևանի հետ Զանգեզուրով։ Եվ այստեղ է որ Վլադիմիր Պուտինը իր գլխից մեծ խոստումներ է տվել Իլհամ Ալիևին ու այս պահին չի կարողանում կատարել։ Չի կարողանում կատարել, որովհետև Հայաստանի Հանրապետության իշխանությունները հստակ նշում են, որ Հայաստանի Հանրապետության տարածքով արտատարածքային միջանցքի մասին խոսք լինել չի կարող։ Լավ, խնդիր եք դրել մեզ, հայերիս, հայաթափել Արցախը, միգուցե դուք կարողանաք հասնել դրան։ Միգուցե մենք ցավոք սրտի կորցնենք Արցախը, բայց որևէ պարագայում մեր տարածքով միջանցք չենք տրամադրելու ռուս-թուրքական տանդեմին։ Կարծիք կա, կորցնելով Արցախը կորցնում ես Հայաստանը։ Ես դեմ եմ դրան, դեմ եմ այդ կարծիքին եւ կմեջբերեմ Վազգեն Սարգսյանի հայտնի, այսպես, խոսքը հոկտեմբերի 27-ից մի քանի օր առաջ, որ հայտարարեց, բառացի եմ մեջբերում եւ ցիտում, ասել եւ ասել եմ, ասում էր Վազգեն Սարգսյանը, մեղրից կարևոր որևէ բան իր համար, Վազգեն Սարգսյանի համար չկա։ Սյունիքը Հայաստանի Հանրապետության սիրտն է, ողնաշարն է, դարպասն է, ինչպես կուզեք բնութագրեք, եւ Սյունիքը կորցնելով է, որ մենք կարող ենք շրջել մեր պատմության վերջին էջը ու փակել։ Այսինքն ստացվում է այս ամբողջ Արցախի շուրջ տեղի ունեցողը ուղիղ սինխրոնացվում է Սյունիքի հետ։ Իհարկե։ Իրանց ամբողջ նպատակը դա է։ Բուն խնդիրը դա է, միջանցք, համանման միջանցքի դիմաց չենք տրամադրում այդ միջանցքը ադրբեջանական կողմը ռուսական կողմի հետ, այստեղ պետք չէ միայն ադրբեջանական կողմին մեղադրել, այնտեղ մի քանի բաշիբոզուկներ են հավաքվել, որոնց ուղակի մեկուսացնելը ճանապարից ռոպեների հարց է, ու ռուսական կողմը այստեղ է, որ անգործություն է ցուցաբերում, ու այստեղ է, որ ինքը իր այսպես կոչված համբավի ու անունի, եթե այդպեսին կա առհասարակ, իսկ իրականում Ռուսաստանի Դաշնությունը վաղուց չունի համբավ եւ միջազգային, այսպես, անում վրայով է անցնում ու այստեղ է, որ ռուսական կողմը պիտի գործի։ Պիտի գործի, բայց չի գործելու։ Պարոն Մկրտչյան, եւ վերջին հարցը, քանի որ եթերային ժամանակը մի փոքր սուղ է, ընդդեմ ցեղասպանության հանցագործության 4-րդ գլոբալ ֆորումի ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ Հայաստան, Ադրբեջան, Թուրքիա հարաբերությունները պետք է կարգավորվեն, խաղաղության օրակարգը իրենց համար թիվ 1 օրակարգ է եւ նրանք իրար պետք են։ Նույն զուգահեռ իրականության մեջ Թուրքիայի նախկին վարչապետ Ահմեդ Դավութոգլուն ապագա կուսակցության իրենց նախագահը նշեց, որ Թուրքիայի համար շատ հարմար պայման է Հայաստանից կորզել ամեն ինչ։ Շատ բաց տեքստով ասեց։ Այս դեպքում մի տեսակ նոնսենս է ստացվում, մենք ուզում ենք խաղաղություն, ում հետ որ ուզում ենք, նրանք չեն ուզում խաղաղություն։ Ինչպես պետք է այս ամենը ճիշտ հիմքերի վրա դրվի։ Իրականում տեսեք, հողի վրա ունենք լրիվ այլ իրավիճակ, իսկ ձեր նշած քաղաքական գործիչը Ահմեդ Դավութոգլուն այն գործիչներից էր, ով մասնակցում էր Սերժ Սարգսյանի եւ եթե չեմ սխալվում, այն ժամանակվա նախագահ Աբդուլագյուլի, այո, այսպես միջև ձևավորված բանակցային ֆուտբոլային, այո, ֆուտբոլային, եւ նա նաեւ գտնվեց Երևանում պաշտոնական այցով, այնտեղ գագաթնաժողովի մասնակցեց։ Ու Ահմեդ Դավութոգլուն ինքն էր, որ ջատագով էր հայ թուրքական հարաբերությունների կարգավորման ու ինչ որ առումով նաեւ մտել էր այդ խոսակցության մեջ։ Տեսեք, իրավիճակը շատ բարդ է, ու Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է բոլոր հարևանների հետ հարաբերություններ կարգավորել, ճշտել, ճշգրտել,
U ես իրավիճակում Հայաստանի Հանրապետությանը այսպես պատին դեմ տալ ներսից ես նկատի ունեմ ու ստիպել իշխանություններին որևէ պարագայում քննարկում չունենալ հարևանների հետ կամ չգնալ հարաբերությունների կարգավորմանը, սա մեր շահերի դեմ է։ Փակուղի տանող ճանապարհ։ Իհարկե, խոսակցություն քննարկում պետք է ունենալ Թուրքիայի հետ ու ինչու ոչ նաև հարաբերությունների կարգավորումը պետք ունենալ։ Պետք է գնալ այդ կարգավորմանը ինչ որ առումով նաև այս հարաբերությունների դժվար կարգավորմամբ զսպել Ադրբեջանի ախորշակը։ Հիմա, եթե մենք առանձնացնում ենք ու առաջնորդվում ենք այն հայտնի թեզով, եթե չլինեն ռուսները տարածաշրջանում, ապա թուրքերը մեզ կուտեն, հարգելիները, սա սխալ ճանապարհ է, որովհետև եթե վերցնենք այսօր միջազգային հարաբերություններում առհասարակ Ռուսաստանի Դաշնությանը, որ պետությունն է ավելի շատ աջակցում աշխարհում, դա միանշանակ Թուրքիան է, եւ Թուրքիան է, որ Ռուսաստանի Դաշնությանը թե բացահայտ, թե ծածուկ պահում է, ու այս իրավիճակում փորձել որևէ մեկի ձեռքով տարածաշրջան տղաներ բերելով այս բանով առաջնորդվել ու Թուրքիայի հետ հարաբերություններ պարզել, այստեղ մենք եվս մեկ անգամ պատմությունից դասեր չքաղելով դառնալու ենք մանրադրամ այս հարաբերությունների մեջ ու կորցնենք, կորուստներ կրենք։ Մենք պիտի որպես անկախ սուվերեն պետություն կարողանանք հարևանների հետ հարաբերվել։ Արցախի բնակչությունը այո այսօր կանգնած է ցեղասպանության առաջ, ու այստեղ է որ հայկական կողմը իր մասով պետք է միջազգային հանրության ուղղակի ուշադրությունը հրավիրի։ Այն կոչերը, որ Հայաստանի Հանրապետությունը պիտի զինված միջամտություն ցուցաբերի, Հայաստանի Հանրապետությունը պիտի գնա արցախցիներին փրկելու, գիտեք, սա հենց բուն ռուս-թուրքական, ռուս-ադրբեջանական պլանի մի մասն է, իրավիճակը սրել, դրդել հայկական կողմին, դա կլինի Արցախում թե Հայաստանի Հանրապետությունում, գնալ զինված ճանապարհով խնդիրների լուծմանը, որպեսզի տանք լեգիտիմ իրավունք Ադրբեջանին օկուպացնել առհասարակ Լեռնային Ղարաբաղի մնացյալ հատվածը, հայաթափել Արցախը վերջնականապես ու լուծել իրենց համար այդ խնդիրը։ Աշխարհը այսօր թույլ չի տալու, ես բազմիցս նշել եմ, թույլ չի տալու նոր ցեղասպանություն։ Ու մենք ականատես ենք լինում, որքան էլ որ Արցախի իշխանությունները ապաշնորեն չեն կարողանում իրենց մեսիջները ճիշտ հղել միջազգային հանրությանը, սակայն միջազգային հանրությունը այստեղ ադեկվատ է ու ճիշտ է արձագանքում։ Հայտարարությունները մենք տեսնում ենք բացառությամբ Ռուսաստանի Դաշնության այստեղ Վերջերս ռոպեներ առաջ պետ դեպներ հայտարարություն տարածել եւ դատապարտում էր եւ կոչեր անում անհապաղ բացել միջազգային։ Ու այստեղ է որ պետք է միջազգային հանրության Արցախահայությանը շնորհակ Արցախահայությունը շնորհակալություն հայտնի եւ ոչ թե պահանջներ ներկայացնի, ու այստեղ է որ պահանջները պիտի ուղղվեն ոչ թե ՄԱԿ-ի Երևանյան գրասենյակի առաջ, այլ Ռուսաստանի Դաշնության դեսպանատան առաջ։ Եւ պատգամավորներից մեկն էր նաեւ օրեր առաջ հայտարարություն արել, որ Ռուսաստանի Դաշնության դեսպանը թող գնա Լաչին ու տեսնի ինչ է կատարվում։ Էստեղա որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, Արցախահայությունը պետք է Ռուսաստանի Դաշնությանը ստիպեն գործել։ Կամ գործում եք, կամ հեռանում եք տարածաշրջանից։ Այլ ընտրանք չկա։ Իսկ մեր առաջ ընտրությունը հստակ է։ Միջանցք փոխադարձ միջանցքի դիմաց։ Սա մենք բացառում ենք։ Սրա այլ ընտրանքը Արցախը կորցնելն է։ Ես սա պլան մաքսիմումն է իրենց առաջ դրած։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Մկրտչյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։